Pare, Emanuels van Zeteren, yes, Masis Masnajuren. Եվ Իմանուելս Մայքլ Սուրուրյանը Los Angeles Massangelen։ Եվ այսօր ցեզի գբերենք Թոկույական լուրերը։ Այսօր մեր փառագումը 1 ժամ ուշ է սկսավ Ֆեդեֆիլ Արաքսին պատճառով։ Երկու մասնաճյուղները խերով փառով փանագավայր ասան, եւ վերջապես սկսան փանագավայրը ոտքի անել։ Աշտարակեն ինչ դուր։ Այսօր մեր գեսորվա ճաշը grilled cheese with salata եւ ընթիքի համար chicken noodle soup à la hampik։ Աս լույսը չեմ ավտեր։ Այս ջանջերը խենթային են։ Այսօր Մասիս Մասնաճյուղի խմբապետը եղբայր Հովիկ Շահինյան կդավ իր old tamit սերը։ Քուր մեգաֆոնը։ Այսպես կփակենք մեր առաջին իր գվա լուրերը։ Ես եղբայր Մայքլն եմ, եւ ես եղբայր Վահանն եմ, եւ բարի երգում։ Բարի երգում։ Այսօրվա ուդերը ասին։